Tu aistegis Hisus. Շատ մեծ նախադասություն է եւ այսօր ուղակի ուզում եմ կարճ խոսքով ավելի վայելենք որ դու այստեղ ես Հիսուս։ Անցյալ կիրակի երբ որ փառաբանության վերջի մասներ յուրահատուկ զգացի այս նախադասությունը կարող է մեզ համար սովորություն եղել։ Ու կարող է հավատում ենք, չենք հավատում, բայց երկում ենք։ Այնքան ինձ համար շոշափելի էր այս նախադասությունը դու այստեղ ես Հիսուս, որ հոգով վայելում էի, մինչև սկսեցինք աղոթելը ժողովրդի համար, ու զգում էիմ, թե դու այստեղ լինելը ինչքան ազդեցիկ և տպավորիչ է, ինչքան մեզ համար պետք է։ Սիրելիներ, Աստված տա այսօր կարողանանք ինչ-որ իր կամքն արենք։ Ասում են, թե Անգլիայի Լոնդոնում մի հրապարակ կա, Trafalgar, շատ հատուկ է, եւ այդտեղ մի հատ գալերիա կա, մի հատ նկարչության թանգարան, մոտ 2500 հատ նկարչություն կա այդտեղ կախված, որ ոմանք մոտավորապես 700 տարվա հնություն ունեն, շատ թանգարժեք են։ Այդ թանգարանի այդ նկարչությունների նայելու համար կարճ ժամանակ չի բավական լինի։ Ժամեր պիտի տաս, նստես, կանգնես, քայլես, հարցնես, նայես։ Ինչու եմ ես ասում, ասում է, եթե դու կարողանաս այդ մի հատ փողոց կա Westminster անցնելու, ավտոբուսի մեջ նստած կամ մեքենայով անցնես, ասես ես տեսամ, այդ չէ լավ։ Կամ Նյու Յորքում ազատության արձանը հեռվից տեսնելով ասես ես տեսամ ու անցամ, ասում եմ այդ բանը չի, որ պիտի լինի, դու պիտի մոտենաս, ժամ հատկացնես, մտնես ու ժամեր ֆրաս ասած ու տեսնես ու հասկանաս ու վայելես։ Մեր տիրոջ ներկայությունը սրանից ավելի բարձր է, պիտի մոտենաս, չես կարող ասես ես տեսամ, ես զգացիմ, ես այսօր ուզեմ հավատքով հայտարեմ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, մեծ հրաշքներ և բժշկություն այստեղ, քանի որ դու այստեղ ես Հիսուս, ով է հավատում, որ Աշոտ եղբայրը ստեղ է, հավատում եք, տեսնում եք իրան, չէ՞, այդ շատ կարևոր է, հանկարծ մենք չենք տեսնում, հարցնում են, ասում են դու տեսեր Աշոտ եղբայրը, չէ, կար, որտև մեր ուշադրություն ուրիշ տեղ է, մտքերով խանգարված ենք, բայց հիմա եթե կարիք ունես, ոչ թե իր աղջկերքը կամ տղան Արթուրը կամ գրկեն իր հորը, որտև ստեղ է, ով սիրում Աշոտ եղբայրը, գվազի իրան կգրկի, հիմա չեմ ասում, ջվազեք, այդքան ավելի շոշափելի է մեր Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը այստեղ, եւ ես հավատքով ուզեմ այսօր մեծ գործեր կատարվի այստեղ, հայտարարում եմ։ Հիշեցի այդ ժամանակ, երբ որ աղոթում էինք այս օրհնյալ պատմությունները Հովհաննես Ավետարանի 11-րդ գլխիցը, երբ որ Տեր Հիսուսի ընկերը Ղազարոսը մահացավ, եւ երբ որ անցավ այդ մահվան օրերի 4 օր անցել էր և մոտեցավ իրենց, Հովհաննեսի 11 գլխի 32 և 21 և 32 համարները այսպես է ասում. Եվ մարդան ասեց Հիսուսին, Տեր, եթե, ես է շատ զարմանալ, եթե այստեղ լինեիր, իմ եղբայրը չէր մեռնել։ Եվ հետո 32 համարին մեջ, բայց երբ որ Մարիամը այնտեղ եկավ, որ Հիսուսն էր, և տեսավ նրան, նրան ոտներին ընկավ ու ասեց նրան, Տեր, եթե այստեղ լինեիր, իմ եղբայրը չէր մեռնել։ Շատ տխրալի խոսքա։ Ես կարծում եմ Հիսուսը, որ լացեց, մենակ Ղազարոսի սերը չէր լացացրավ իրան, այս անհավատությունները, այս սխալ մտածելակերպը, Տեր, եթե դու այստեղ լինեիր, այսինքն դու այստեղ չես,
Բայց դու այստեղ ես Հիսուս, ոչ իմ եղբայրը այսօր կմեռնի, ոչ իմ հույսը, ոչ իմ հավատքը, ոչ իմ խաղաղությունը, ոչ իմ առողջությունը, իմ հոգեբանությունը, այսօր այն օրն է, որ հզոր Աստվածը մեծամեծ գործեր կանի իմ և քո մեջ, ես հավատում եմ, Հիսուս, դու այստեղ ես, հավատում ես Հիսուս այստեղ, ալելույա, ուրեմն ես որ անցյալ կիրակի աղոթումի, զգում եմ Հիսուսը ինձ մոտ է, շատ տենց վախով իմ մոտենում, շատ տենց հարգանքով, եթե կպնեմ իրան ինչ կլինի, եվ հետո զգացին, որ հրաշք է կատարվելու, ուր որ Հիսուսը լինի, անտարբեր բան չկա, ամեն ինչը պիտի փոխվի, գինին, ջուրը պիտի դառնա գինի անպայման, քանի որ Հիսուսը կա, մեռելը պիտի սաղանա, քանի որ Հիսուսը կա, տկարը պիտի զորանա, հիվանդները պիտի բուժվեն, ամեն, եկեք ոտքի կանգնենք եւ ասենք, Հիսուս, դու այստեղ ես, ես հավատում եմ, դու այստեղ ես, եւ ուզեմ քայլ առնեմ ու կամ քո ներկայության մեջ վայելեմ, քույրս, եղբայրս, եկեք Մարիամին Մարթայի դասից այս սովորենք, նրան չենք ծաղրում, որտև նրանք փորձում էին, սովորում էին, բայց մեզ համար դաս է եղել, Տեր, որովհետև չենք ասում, եթե դու այստեղ լիներ, ասենք, որովհետև դու այստեղ ես, իմ եղբայրս չի մեռնի, որովհետև դու այստեղ ես, իմ հավատքը չի մեռնի, որովհետև դու այստեղ ես, իմ խաղությունը չի մեռնի, որովհետև դու այստեղ ես, իմ ուրախությունը չի մարի, Տեր, դու այստեղ ես, ձեռքս դնում եմ քո ձեռքին ծակված, հայտարարում եմ հրաշք, քո վրա եղբայր ջան, քույրս, քո գլխացավը ինչ որ կա խանգարում է քեզ, իմ նման տարբեր դեղեր ես օգտվում, դու այստեղ ես Հիսուս, իմ բժիշկը, քո բժիշկը ընտանեական այստեղ է, հալելույա, ուզում եմ քեզանից խնդրեմ, եթե Տերը քո հավատքը այսօր ինչպես խոսեցինք անձրևներով արթնացրել է, ծաղկեցրել է, հավատում ես թող բժշկվես քո հիվանդությունից, հենց հիմա, կարիք չկա իմ ձեռը կպնի քեզ, որովհետև նա ինքն այստեղ է, ուղղակի մեր բժիշկը այստեղ է, դու այստեղ ես Հիսուս, հալելույա, օ հալելույա, հալելույա, շարժվիր քո հոգևոր կյանքի մեջը, նոր քայլեր հավատքով, վստահությունով, մի վախեցիր, նա այստեղ է, քո եղբայրը, քո հայրը, քո մայրը պիտի հավատքի մեջ կենդանանան, չեն մեռնել, Շնամի դու ոչ մի ուշ ունես Աստծո որդիների վրա, քանի որ մեր Տերն այստեղ է, մեր Տերն այստեղ է, մեր պաշտպանը այստեղ է, մեր հավիտենական հայրը սիրելի Սուրբ Հոգին այստեղ են, հալելույա, շնչում ենք այս կենարար ներկայությունիցդ, Փառք ես Տեր, հալելույա, հայտարարիր, դու այստեղ ես Հիսուս, դու իմ կողքին ես Հիսուս, իմ եղբայր, իմ հարազատ, իմ փրկիչ, իմ արարիչ, ամփյուրում եմ քո ծակված երկերը, ոտքերը, դու այստեղ ես, Հովանեսին ման գլուխս ուզեմ տնեմ քո կրծքին, քո ուսերին, և խաղություն ստանամ, որտև դու այստեղ ես, հալելույա, Փառք ես Տեր Հիսուս, խնդրում եմ մի քանի րոպե նստենք ու վայելենք, մինչև որ ավելի շատ և շատ վստահանանք, որ դու այստեղ ես Հիսուս. Մարկոսի 4-րդ գլխի 37 և 38 համարները այսպես ասում, և քամի մեծ փոթորիկ էր լինում,
Եվ ալիքները թափում էր նավի մեջ, մինչև որ համարյա արդեն լցվում էր։ Եվ ինքը նավի հետի կողմը բարձի վրա քնած էր։ Ինչ լավն է, չէ՞։ Եթե ձեր տուն տեսնես Հիսուսը ձեր տան մեջ սենց պարկել, այսինքն գլուխը բարձին, և նրան զարթնեցնում ու ասում են, «Վարդապետ, հոգ չէ, որ կորչում ենք»։ Պարսկենով շատ հատուկ բառ ունի, «Մագար»։ Միթե քեզ համար խնդիր չի, մենք արդեն խորտակվում ենք։ Բայց նրանք մոռացել էին, որ դու այստեղ ես, Հիսուս։ Դու մեր նավի մեջ ես, դու մեր տան մեջ ես, դու մեր ճամփորդության մեջ ես, դու մեր ընտանիքի մեջ ես, դու իմ դժվարությունների մեջ ես, դու իմ կյանքի բոլոր օրերի մեջ ես, և անկարելի է, որ մենք խորտակվենք, անկարելի է, որ մենք հայտարակվենք, եթե դու այստեղ ես, ամեն բան կարելի է դառնում։ Ինչու ենք մենք հոգսանում, որտեղ մարդ ենք, դժվարությունները, խնդիրները մեզ խանգարում են, 40 տարի, 50 տարի հավատքի կյանք, ամեն մեկս երկար կյանքեր ունենք, հավատքի ստեղ հերոսներ կան, բայց էլի օրվա ընթացքում, կյանքի ընթացքում մի դեպք առաջ գալի, էլի ենք շփոթվելը, փորձենք, տեսնենք, որ նա վերջին վարկյանները ոչինչ, ամեն վարկյանների հետ մեզ հետ է, և ամբողջ ժամանակ մեր օգնողը ինքն է, էլի նայում եմ ուրիշի ձեռքին, էլի նայում եմ տեսնեմ, ով դուր գբացի, էլի տեսնեմ, ով ուզում ինչ անի, բայց մոռանում ենք, որ Հիսուս, դու այստեղ ես, և որ դու կաս, ես հավատում եմ, իմ համար ոչ մի անկարելի բան չկա, քանի որ քո մոտ էլ չկա, դու այստեղ ես, Հիսուս, աշակերտներ, ինչու եք շփոթվել, եթե Հիսուսը հանգիստ գլուխ դելը բարձին պառկածա, այդ չի նշանակում, որ քնելը ու ձեզ մոռացել է, աչքի տակից կամանց նայում է տեսնի, Պետրոս, ինչ ես անում, շատ մեծ մարդ ես, բայց ինչպես պատերազմ եք իրար մոտ, ով է մեծը, դե հիմա ցույց տուր, ով է մեծը, ես այստեղ եմ, միթե կլինի Հիսուսը լինի ու ես խորտակվեմ, անկարելի բան է, պիտի հասկանամ ու հավատամ, Հիսուսյանց հանդիմանում է, բայց հրաման է տալի, խաղաղություն, այսօր այն Հիսուսը, որ այստեղ է, իր հրամանը քո տանդ մեջ է, խաղաղություն քո տանդ վրա, խաղաղություն քո երեխաների վրա, խաղաղություն քո ընտանիքի վրա, խաղաղություն քո որոշումների վրա, մի վախեցիր, նա քեզ հետ է, նաև Մատթեոսի ավետարանի 14:28 համարում, հիշում եք էլ չեմ կարդա, գիշերվա մութ ժամանակ, ինչ ալիքներ, ինչ դժվարություններ, աշակերտները նավի մեջ առանց Հիսուս, իրանց մտքերով, Հիսուսը գալիս է ջրերի վրա քայլելով, երբ մոտենում է, նրանք առաջ զգում են, ես մի շվակ է, ինչ է, բայց երբ որ հասկանում են ու հավատում են, նա ինքն է, Պետրոս ասում է, «Տեր, եթե դու ես», այս եթեններն ու միթենները պիտի փոխվի, պիտի ասենք, «Որովհետև դու ես», ինձ էլ ասա, ես էլ քայլեմ ջրերի վրա, եթե դու ես, այսինքն ես չեմ հավատում, որ դու ես, բայց եթե դու ես, այդ իշխանություն ունես ինձի ասես ջրերի վրա, մենք հայտարարում ենք, «Որովհետև Հիսուս դու ես, ես էլ ուզում եմ այսօր իմ կյանքի ջրերի վրա քայլեմ, ես էլ ուզում եմ դժվարություններին ոտի տակ լինի Հիսուսի անունով, որովհետև դու այստեղ ես, Հիսուս, և քո գահը փառաբանության մեջ ինչպես եկեցինք, դու այստեղ ես, ես հավատում եմ, տավանում եմ, խոստովանում եմ, ու ամբողջ ժողովրդի մոտ բարձր ձայնով կաղակեմ, դու այստեղ ես, իմ Հիսուս ջան, ամեն, իմ Հիսուսն է, չեմ ամ ձեր Հիսուսները, թե չէ, ձեր Հիսուսները վստա, մեր Հիսուսը, հայր մերը, այսօր նորից նայում էի, ամեն բառերի մեջ, խոսքերի մեջ, համարների մեջ մի բան ասում, մեր հայր, մեր հայր, դուր մեր ամեն օրվա հացն այսօր, մեզ մի տանի, ամենը մերն է, անկամ ես եկամ ասիմ հայր իմ, ճիշտ է իմ հայրն է, բայց մեկ ինչ ասեմ զգուշ էլի, մեր հայր, մեր Հիսուսը, Տեր Հիսուսը այստեղ է և իր փառքը
գողությունով մեզ համար պատրաստ է հրաշքների համար։ Շատ գեղեցիկ մասը հին ուխտիցը, ես շատ եմ սիրում ես ես մասը, ծննդոցի 28-ը գլխի 16 և 17 համարները, հիշում եք, հանդիպումն է Հակոբի Աստծո հետ, և 16-ից էսպես ասում, և Հակոբը զարթնեց իր քնիցն ու ասեց, իրավի Եհովան այստեղ է, իրավի Եհովան այստեղ է, և ես չգիտեի, մենք էլ չգիտեինք, կամ գիտեիք, Աստված ձեզ օրհնի, եթե չգիտեք, այսօր այն օրն է, որ գիտենանք, նա այստեղ է, և վախեց ու ասեց, ինչ ահավոր է այստեղը, սա ուրիշ բան չէ, բայց միայն Աստծո տունն է այսօր, և սա է, ինչպես երկնքի, երկեցինք, երկնքի դուրն ու դարպասները, հալելույա, ուր որ Եհովա Աստվածն է, ուր որ մեր Տեր Իսուս Քրիստոսն է, այնտեղ Աստծո տունն է, ուր որ երկու կամ երեք հոգի մանանով հավաքված լինեն, ես այնտեղ եմ, Աստծո տունն է, և այն է դարպասը երկնքի, բաց է, բաց է երկնքի դարպասը, մի կասկացի, շատ դեսպանատրների դներ մեր վրա փակ է, շատ սահմաններից անցնելու համար փակ են, տարբեր ճանապարհներ գնալուց փակ են, թշնամիները հարձակման այս երկիրը փակեցին, խլեցին, բայց երկնքի դարպասը երբեք քո վրա չի փակվում, ցերեկ ու գիշեր բաց է, փառաբանում ենք ես Տեր, որովհետև այսօր այս դարպասները մեզ վրա բաց է, քույր եղբայր, բացիր քո գրպանները, բացիր քո բերանը, բացիր քո ձեռքերը, և ստացիր այսօր լիքը այդ դարպասներից օրհնություններ, որովհետև իմ ու քո բաժինն է, և նաև Սաղմոս 16-ի մեջ 11-ը համար ասում է, քո ներկայության մեջ ինչ կա, մեծ ուրախություններ կա իմ համար, հաճույքներ կա քո այդ ձեռքի մեջ, ես այսօր եկել եմ ստեղ ցավերիցս, վախերիցս, ոխերիցս, սահմանափակություններիցս, արգելքներիցս, Հիսուս քո անունով փրկվեմ, որովհետև դու այստեղ ես և քո այդ ձեռքի մեջ հրաշքներ ու զորություն կա, Ելից 33 համարների մեջ 11-ից, եթե տունն էլ կարդացիք, հանդիպումն է Մովսեսինը Եհովա Աստծո հետ, որ ասում է իր առաջ շնորհք ստացավ, և Մովսեսը Աստծուն ասում է, եթե քո ներկայության մեջ շնորհք եմ ստացել, և ինձ անունով ճանաչում ես, մի բան կուզեմ, ինձ ասում ես ես ազգտար, բայց ո՞նց գնամ, եթե քո երես ինձ հետ չկա, և Տերն ասում է, Մովսես, քեզի լավ ճանաչում եմ, իմ ներկայության մեջ շնորհք ես գտել, հիմա իմ երեսը կգա, և քեզի հանգստություն կպարգևի, իմ երեսը կգա, և քեզի կառաջնորդի, ժողովուրդ, մեր Տեր Աստծո երեսը, այսինքն իր զորավոր ներկայությունը, այսինքն ինքն այստեղ է, քո առջևից քայլում է, զգուշ է քեզի, պաշտպանում է քեզի, հավատքով գնանք, մի քիչ փոխենք մեր այդ մտածելակերպը, վախերից ազատենք, չվստահելուց ազատվենք, գիտեմ դժվար է, հենց վաղը կամ հենց մի ժամ հետո էլի տուն ենք գնում, նույն խնդիրներ կարող տեսնում ենք դժվարություն, դե մի այդ ժողովի մեջ լավն է, օրհնվում ենք, փառաբանում ենք, երգում ենք, գրկում ենք, դրոշակներն ենք վերցնում, պարում ենք, խաղում ենք, բայց եթե մեզ տուն չկացած նորից նույն բանն է, բայց եկեք փոխենք, ասենք, չէ, ես պիտի Տեր Հիսուսիս ներկայության մեջ ամեն բան փոխված տեսնեմ, ինչպես եկեցինք, ամեն բան կփոխվի, Տեր Հիսուս այստեղ է, ես հավատում եմ և դավանում եմ, որ Տեր դու այստեղ ես, երկրորդ, չորրորդ թագավորած հայերենով, կարդում ենք 6-րդ գլխի մեջը, չորրորդ թագավորած 6-ը, 15 ու 17 համարները, հիշում եք ինչ պատահավ, Եղիսեն էլ է Հիսուսին մեն հանգիստ քնած էր, բայց իր ծառան թվում էր, թե արթուն է, բայց քնած էր, դուրս եկավ և մի անգամից տեսավ զորքերը նրանց շրջապատել են, սկսեց վախենալը, թողալը, սպիտակեց, գույն գնաց, բայց ինչ պիտի անենք, ինչ անենք ծառան, Աստծո մարդին արթնացնում է, վեր կաց, ու նայի, տես ինչ լուրեր, շրջապատված ենք, Եղիսեն հանգիստ հորանջելով ձեռքեր բարձրացնում ասում է, ես քնած չեմ, դու ես քնած, ես տեսնում եմ, դու չես տեսնում, Տեր իմ Աստված, աչքեր բացի, իմանա, թե ինչ է իսկական այն ճշմարտությունը, նա իրականություններն է տեսնում, բայց թող աչքեր բացի ճշմարտությունը տեսնի,
Եվ Աստված իր աչքերը բացումը ծառայի, ու մի անգամից տեսնում է, «Օ՜, ինչ մեծ զորք շրջապատելա Թշնամու զորքերը»։ Եվ եղիս են հանգիստը, որտեղ հավատում էր, որ Աստված իր Տերը այնտեղ է։ Եվ ես հավատում եմ, որ Հիսուս դու այստեղ ես։ Եվ իմ ու ընտանիքիս ու եկեղեցուս շուրջը զորքերը շրջապատել են։ Եվ քո հրաշքներն այսօր պիտի մեզի լեցուն ձևի օրհնի, ամեն։ Դու այստեղ ես։ Աչքերը բացվում է, տեսնում է, և այսօր իմ ու քո աչքերը կաղոթենք, որ բացվի։ Գեղեցիկ համար է ասում Աստծո խոսքը Եբրայեցին 11-րդ գլխի 6-ը համարում. Բայց առանց հավատքի անկարելի է հաճո լինել, որովհետև Աստծուն մոտեցողը պետք է հավատա, թե նա կա, ամեն, և թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի։ Այսօր մեր Տերն այստեղ է, ես հավատում եմ, որ կա, հիմա աղոթում ենք, որ Տեր իմ և մեր հավատքը զարգանա, զորանա, իմ հոգու աչքերը բացես Եղիսեի ծառայի նման։ Ես ուզում եմ, ինչպես տեսնում եմ իմ եղբորս Աշոտին, ինչպես տեսնում եմ Արթուրին, ինչպես տեսնում եմ այն եղբորը, այն քրոջը, հավատքով տեսնեմ, որ դու Հիսուս այստեղ ես, եւ իմ համար եւ մեզ համար հրաշալի գործ ունես։ Ուրեմն այսպես ասենք, հիմա կաղոթենք իրար հետ միասին, փառաբանությունով կմոտենանք եւ ուզում ենք փորձենք այդ զարմանալի զորավոր եւ փառավոր ներկայությունը։ Ուր որ նա լինի, այնտեղ կա կյանք, ուր որ նա լինի, այնտեղ կա խաղաղություն, առողջություն, ուրախություն, ցնծություն, զորություն, հրաշք և փառաբանություն։ Ուր որ Տեր Հիսուսը ներկա լինի, այնտեղ երկինքի դարբասները բացվում են։ Ուր որ նա լինի, այն ժամանակ մեր հրաշքները Աստված կկատարի, որ մենք դժվարությունների ջրերի վրա քայլենք, և ուր որ նա լինի, ուրախության լիություն այնտեղ կա։ Եվ ինչպես խոսքն ասում, երբ որ Աստված մեզ հետ լինի, մենք շարժվենք և մեզ համար կլինի ապահովություն։ Քո որոշումներիդ համար, սիրելի քույր եղբայր, այսօր 10 անգամ աղոթել ես, ուրիշներին ես դիմել, ունինք մի եղբայր շատ հրաշալի, հիմա երկնքումը Պարսկաստանի այդ ծառայում ինք տարբեր առիթներով, մեծ մարդ է, շատ գիտուն, անգամներին ձեզ մեր եղբայր, աղոթի տեսնեմ, ես պիտի գնամ Ամերիկա, ընդեղ ապրեմ թե ստեղ, և ինքը Ամերիկայի քաղաքացի էլ էր, և ես աղոթում ես ասում, ամեն ինչը վկայում է, որ դու պիտի գնաս, էլի մյուս անգամ տեսնում ես մեր եղբայր, աղոթի տեսնեմ, ես պիտի գնամ թե չէ, նույն խոսք ասմի, էլի այդպես, այնքան ասանք լսեցինք, վերջին ինքը գնաց երկինք, Ամերիկա չգնաց։ Քաղաքացությունը չտվավ ինձի կամ մեզի օգտագործենք, բայց գնաց երկինք։ Ժամանակա մեր սրտի մեջ մի բան կա, չենք ուզում անենք, հիմա հազար անգամ ասա, «Հովիվ եղբայր, աղոթի, ես ինչ անեմ»։ Դե երբ որ դու որոշես ինչ ասել, ես ինչ աղոթեմ։ Բայց ես այսօր ուզեմ ասեմ, Տերյուսյանը ոչ մի կասկած, ոչ մի արգելք, ոչ մի պատճառ իրավունք չունի ինձ ու քեզ խանգարի, որտև նա այստեղ է, և ինչպես այս համար կկարդամ ու կաղոթենք նորից Եբրայեցին 10 գլխի 19 համարը. «Արդ եղբայր և քույրեր, որովհետև համարձակություն ունենք սրբարանը մտնենք, մտնելու Հիսուսի արյունով, որը որ նորոգեց մեզ համար նոր և կենդանի ճանապարհ վարակույրի միջով, այս ինքը իր մարմնովը»։ Մենք ունենք համարձակություն ներս մտնենք իր ներկայությունը, առանց արգելք, կենդանի, ուղիղ և ինչպես խոսքերի մեջ կա, թեժ համար կապվելու, մեր թեժ համարը, ինչպես Երեմիայի 33:3-ն ասում, «Ինձի կանչի, և ես քեզ կպատասխանեմ, ու գաղտնի բաներից քեզ լուր կտամ»։ Քո բաժինն ա, սիրելիս, այդ միայն այդ չի, որ կաս ինձ մոտ, ուրիշի մոտ, աղոթեմ, Տերը իմ լեզվով քեզ ասի, այդ էլ օրհնություն ա, մարգարական հոգի կա, զանազաներ կա, բայց միթե դու Աստծո որդի չես, միթե դու փրկված ես Հիսուսի սարյունով, դու էլ իրավունք ունես հենց հիմա քո պատասխանը ստանաս, ամեն։ Հավատում ես, որ նա այստեղ է, կանգնենք ոտքի և փառաբանենք և նորից ասենք, «Դու այստեղ ես Հիսուս»։ Ուզեմ ես առիթից օգտվելով
խնդրեմ ձեզանից, ինչ դժվարություններ, հիվանդություններ, արգելքներ, դառնություններ կա այս զորավոր ներկայության մեջ, եթե հավատում ես նա այստեղ է, կարող ես քայլ առնես և գաս առաջ.